Ինչպես ընտրել պրոբիոտիկներ։ Այս բազմազանության մեջ շատերը չեն կողմնորոշվում, թե ինչին ուշադրություն դարձնել։ Մեր աղիներում ապրում են մոտ 300 տեսակի միկրոօրգանիզմ, բայց վաճառվող պրոբիոտիկներում ընդգրկում են հիմնականում այս երկու խմբին պատկանող պրոբիոտիկներ։ Առաջինը պետք է ուշադրություն դարձնել, թե քանի տեսակի պրոբիոտիկ է պարունակում տվյալ արտադրանքը, իսկ երկրորդը նրա քանակը։ Ետևի մասում կտեսնեք, թե որ պրոբիոտիկներն են ընդգրկված արտադրանքում։ Եթե կոնկրետ չգիտեք, թե որ տեսակն է ձեզ անհրաժեշտ, ապա ընտրեք այն արտադրանքը, որ պարունակում է շատ տեսակի պրոբիոտիկներ, իսկ աղիների վարակի դեպքում նաև պետք է նրանց քանակը լինի շատ։ Կան արտադրանքներ, որ պարունակում են միայն մեկ տեսակի պրոբիոտիկ։ Ուշադրություն դարձրեք նաև այլ բաղադրիչներին ու ընտրեք հնարավորության դեպքում այն արտադրանքը, որ պարունակում է բնական այլ բաղադրիչներ կամ օգնող բաղադրիչներ։ Այսքանը, առողջ եղեք։